Վերջ, բան չմնաց, 5 րոպեից սկսում ենք։ Դես անելու բան չունեմ, պատրաստ եմ ես։ Դու հացդ կեր, որ գնանք։ Լավ, հեսա ուտեմ, վերջացնեմ, գնանք։ Հիշում ես, չէ՞, ինչ պետք է անես։ Հարա դե 100 անգամ հարցրեցիր։ Հլը մի րոպե, էդ ինչի ես անընդհատ այն մասին այեմ։ Կարող ա սիրահարվել ես այն աղջկան։ Հը, նարա, հլը ճիշտն ասա։ Չէ, արա, ինչ սիրահարվել, իմ համար սենց պտտվում եմ, էլի։ Նայդ ես ոնց եմ պտտվում։ Հը, նայ սենց պտտվում եմ, ինչա, չեմ կարա պտտվեմ։ Չէ, հաստատ մի բան են չի։ Արա, չէ, արա, լրջացի, 5 րոպեից գործ ունենք անելու։ Լավ, դե, ես թեյքը հիմա ես եմ ուտում, թե դու։ Այդ դուք էր, ինչ ասեմ, ես ախորժակ չունեմ։ Համ ասում ես ախորժակ չունես, համ էլ թեյքը ձերքիցս վերցնում ես։ Արա, դե բաներ ասեցի, պարզա, որ ես էի ուտելու։ Լավ, արա, հանգիստ հացդ կեր, արագացր ու գնացինք։ Լավ, դու գնա, ես հեսա գալիս եմ։ Արա, ինչ ես անում, արա, մեքենայով են գնում։ Ես ոտով կգամ, հաստատ քեզանից ավելի արագ։ Լավ, դու գիտես, հետո չասես, մենակ գնաց, բրավալ եղավ։ Շնորհակալություն, գումարը սեղանի վրա է։ Կրկին համեցեք։ Ըհն, ես էլ սենց։ Արա, արա, գացրու, արա, քեզ եմ սպասում։ Ըհն, գործը համարում ենք բացված։ Գնացինք, արագացնենք։ Գնացինք։ Միջև էս աշխատավորի շորերը հակեմ, հաստատ ինքը կգա։ Հեսա գործիքն էլ վերցնենք։ Ես էլ սենց շորերս հակեմ։ Հրա ամեն անգամ թազա շորեր ենք հակնում, ես գործն էլ գործ չի։ Ես էլ սենց, արա ինչ եղավ այդ տեղեն։ Արա ես արդեն ստեղ եմ, արի։ Գալիս եմ, ում ես սպասում, արա, քանդի է տերմինալը։ Արա, քանդելը քո գործն է, սեյֆը բացելն է իմ գործը։ Լավ, արա, քանդի։ Մի րոպե, բայց կամերաները ինչ են կանելու։ Արա, դրա մասին մի մտածի, այդ հարցով Կոմիտասն է զբաղվում։ Կոմիտաս, ամեն ինչ լավ է, հա, բա ոնց։ Կոմիտաս, երաժշտական կրթություն չունի, բայց 3 տարեկանից նվագում է ստեղնաշարի վրա։ Խակինգի արքա, բոլոր օնլայն կազմակերպված մրցույթների հաղթող։ Արա, ի՞նչ դժվար է քանդվում, արա, օգնի էլի, արա, մեծ մարդ ես։ Արա, չեմ օգնի, ձեռներս հենա ցավում։ Բա գործիք ինչի համար ես վերցրի։ Լավ, ես սեյֆը վերցրու, գնա բացի։ Դու սեյֆ բացելուց բացի ուրիշ բան չես կարողանում։ Հարենց, մեր թիմի ամենաչարկերպարը, սեյֆերի վարպետ, նրա աչքի տակից ոչ մի սեյֆ չի փախչում։ Ամենահայտնի գողությունը 52 կարատանոց զմրուխտ է ադամանդն է։ Լավ, այդ փողերը տարտեղ հասցրու, ես գնացի։ Դավայ, հաջողություն։ Հաջողություն, գնացի։ Ես էլ սենց, մնում է պրծնենք ես գործը։ Գնացինք, այս պարկովկան էլ ինչ փոքր է։ Հոպ, հոպ, աղբերս, թե չես կարա կանգնես, արգելվում է։ Արա, հլը մի հատ լրջացի։ Սևակ, եթե Սև շուկայում կամի մարդ, որին բոլորը ճանաչում են, դա Սևակն է, զենքերի վաճառք, թնդանոթների, տանկերի և նույնիսկ մի քանի անգամ Իսկանդերի վաճառք, և դա միայն գողերի շրջանում։ Արագացրու, ես գնում եմ ներկերի հետևից, դու էլ համարները վերցրու բեր, պետք է համարները բանը սաղ փոխենք, արագացրու։ Ահա, ես էլ վերցնենք։ Արագ, արա, արի, համարները վերցրու։ Դավայ, հա, գալիս եմ, արագացրու։ Ահա, սո, ներկենք։ Լավ, Սևակ, արա կապնվի Շամիրամի հետ։ Լավ, հասկացա։ Շամիրամ, անցի գործի։ Հասկացա։ Շամիրամ, Սևակի քույրը, թեև Շամիրամը աղջիկ է, բայց կարգին տղայա, 6 տարեկանից կեղծել է գումար, 12 տարեկանից կեղծել է ոսկի, մեր թիմում գումարի պատասխանատուն է։ Իրոպե, ես էլ սենց, վերջ, առաջադրանքը կատարված է։ Ըհն, շատ թույն է, ապրես, ներկեցինք, համարները փոխեցինք, արա այս շորերս պետք է փոխեմ, ըհն, սո, ոչ մեկ չի իմանա, որ ես նույն մեքենան եմ, սա կանգնեցնենք ստեղ, ըհն, մի ռոպես, շորերս բանը սաղ դնեմ բագաժնիկում, ըհն, էստե սենց, սրանք էլ դնեմ, արագացրու, արխային Սևակ, կհասցնենք, ըհն, էսել սենց,
Վերջ գնացինք, վազի, արագ, լսում ես, գնացինք, հազիվ մարդ չի եկել. Սպասի, դուրը բաց է. Հա, բացի, արագացրու, գնացինք. Արա, լավ, էլի, արա, քոյսին մարդ մնա, կգնա կորի, արագացրու, դուրը կփակես. Գնացինք, վերջ, բան չմնաց. Ես էլ սենց, հն, հոպա, վերջ, այո. Վերջնականապես մենք թալանեցինք տերմինալը, մալադեց, Շամիրամ ապրես, Կոմիտաս ինչպես միշտ թույն, Չարենց էլի էտ աթորի վրա ես նստած, բայց մալադեց, ու Սևակը, Սևակն էլ դե իմ հետ էր, Սևակ ուր ես, ստեղ եմ, հա, Սևակ, դու էլ մալադեց, շատ ապրեք, վերջ թալանեցինք էտ տերմինալը, հիմա կասես էտ տերմինալը ինչի էինք թալանում, հա, ուրեմն դու կանգնիտ է, ուրեմն ասեմ. Մարդիկ երբ որ օգտվեն այդ տերմինալից կվերցնեն ֆարշ գումարներ ու ամբողջ Հայաստանով կտարածվի այդ ֆարշ գումարները։ Ու այդ ժամանակ, երբ ոստիկանությունը խառնված կլինի նրանով, թե հասկանա որտեղից է հայտնում այդ ֆարշ գումարները, մենք կկատարենք մեր լեգենդար գողությունը։ Դենց էլ չասեցիր այդ լեգենդար գողությունը որն է, անընդհատ ասում ես։ Չէ, այդ որ անընդհատ ասում է, հաստատ մի թույն բան որոշել է, լավ, մենք հելը կիմանանք, հենց Արենց ճիշտ ես ասում, հնենց որ հիմա բերեք մի քիչ հանգստանանք, հետո արդեն կասես, հա, ճիշտ է ասում, աթոռները հավաքեք, ավելի ճիշտ հիմա մի քիչ հանգստացեք, հետո աթոռները կհավաքեք, գաք նստեք, ամբողջ ծրագիրը բացատրեմ, լավ, ես անհամբեր սպասում եմ տենամ հետ ինչ ծրագիր ես որոշել, հետ ինչ պետք է անենք, ըհն, ամեն ինչ իրա հերթին, դե նայեք, հա, հիմա գնացեք հանգստացեք, հետո չասեք գլուխս ցավում, հա, չգիտեմ ինչ, որովհետև երկար եմ խոսելու, լավ, ամեն ինչ պարզ է, դե գնացինք, ըհն, քանի որ հիմա բոլորս հավաքված ենք, արդեն կսկսեմ պատմել մեր օպերացիայի մասին, ուրեմն, մենք նենց գողություն ենք անելու, որ էլ կյանքում մեզ պետք չի գալու գողություն անել, էդ ինչ ենք թալանելու, որ մեկ տոննա ոսկի, մեկ տոննա ոսկի, հա, ավելի կոնկրետ 4000 դոլար արժողությամբ ոսկի, որն էլ կբաժանեք մեր միջև ու կստացվի ամենքիս 800000 դոլար, 800000 դոլար, ես համաձայն եմ, ու էդ ինչ ենք թալանում, Հայաստանի ազգային ոսկիների պահուստը, ոնց թե, բայց էդ ոնց ենք թալանելու, նախ սկզբից ասեմ, որ այս գողությունը մնացած գողությունների նման չի լինելու, շատ դժվար է լինելու, ինչ որ ովքեր են մասնակցելու, ես էլ, դե եթե բոլորդ մասնակցում եք, ուրեմն ասեմ, ես մի քանի տարիների ընթացքում գրել եմ այդ շատ թույն պլան, թե ինչպես կարող ենք թալանել ազգային ոսկիների պահուստը, ու հիմա ձեզ բոլորիդ դա ցույց կտամ, ուշադրությունը այ էստեղ, հիմա արև թե մի բան եմ հասկանում, հա, ես էլ չեմ հասկանում, հա, ճիշտն ասած ես էլ չեմ հասկանում, թե ստե ինչ եմ արել, 2 տարի առաջ էի էլի գծել, բայց հիմա կբացատրեմ, թե ինչ ենք անում, ուրեմն ուշադիր բոլորդ լսեք, սկզբի համար ես ու Չարենցը ոստիկանական շորերով կնստենք մեր սարքած ոստիկանական մեքենան ու կուղևորվենք դեպի ազգային պահուստի գարաժ, արագացրու Չարենց, գնացինք, արագ, արի, եսա շորերը հակեմ, գնանք, մի րոպե, եսքես սենց, դու քո շորերը հակել ես, հա, իմոտ ամեն ինչ պատրաստ է, լավ, դե գնացինք, արի, ես էլ սենց, Չարենց, արի, նստի մեքենան, գնացինք, գալիս եմ, ըհեն, վերջ պետք է հասցնել արագի մեջ, գնացինք, արելի ես մեքենան լավ չի աշխատում, լավ, գնացինք, սա մեկ այլ մեզ պետք չի գալու, հոպ, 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 էտ ուր ես գալիս, կապնվի Կոմիտասի հետ, գալիս եմ էտեղ, դու ով ես որ գալիս ես, ոստիկանական աշխատողներ ենք մենք, մեզ ուղարկել են, որ գանք էստեղ, խափում եք, ինձ տենց բան չեն ասել,
Դե ինչ ասեմ, զանգեք, կապնվեք, իմացեք։ Լավ, ես ա զանգեմ, տենամ ինչ ա կատարվում։ Բարև ձեզ, ես Պաուստի հսկիչներից եմ, դուք եք ոստիկանական աշխատողներ ուղարկել։ Այո, թողեք գնան։ Լավ, վերջ, համաձայնեցին, կարող եք գնալ։ Տեսակ, որ ասում էի, վերջ, գնացինք։ Արի, ես ոտով եմ գալիս, լավ, ես էլ սենց։ Արակ, չարենց, արագացրու, պետքա բագաժնիկից ինչքան իրերկա սաղ հանենք, տանենք, հազի ոչ մեկ չի եկել, արագացրու, ես կանսերվանել, բան սաղ հավաքի։ Ես ատենամ ինչ եմ անում։ Արակ, սրանց չկպնես, սրանք ես եմ վերցնում։ Զենք, բան, մոտներդ կա։ Ա, բա ոնց, դե կարևորը դա է, վերցրեք։ Ահեն, ես էլ սենց, վերջ, տեղը փորել ես, որ ասել էի։ Հա, լավ, գնացինք։ Ահեն, ես էլ սենց, ինչ լավ ա, դու ստեղ անվտանգության աշխատող ես աշխատում։ Չարենց, Էնյան գնա։ Լավ, հեսա գնում։ Ահեն, ես էլ սենց, վերջ, պետք ա արագացնել։ Ես էլ սենց, վերջ, եկեք, բարձրանանք վերև, արագացրեք, արագացրեք, չարենց, արի, մի րոպե, բա սևակ նուրա, կարող է իջել ա ներքև, օրա ոստիկանության աշխատողը, արագացրեք, չարենց, սևակ դու ստե ես, վերջ, կարևորը դա է, արագ, փակում եմ ստե, որ ոչ մեկ չկարողանա մտնի, ըհն, ես քեզ սենց, վերջ, փակելուց հետո բանկի պատի վրա կդնենք խլացուցիչ, բայց խլացուցիչը 15 րոպեում կարան ոստիկանության աշխատողները կոտրեն, ճիշտ է Կոմիտաս, բայց 15 րոպեում մենք կկարողանանք պատանների հեռախոսները հավաքել ու անջատել, ու դա մեզ լրիվ հերիք է, լավ, պարզա, արագ, խլացուցիչը դնում եմ, հարձակվում ենք, գնացինք, արագացրեք, ա, սա կողոպուտա, բոլորը ձերքերը վեր, արագացրեք, ձերքերդ վեր, ի՞նչ եք ուզում, ի՞նչ եք ուզում, ստե փող չկա, այդ մեզ չի հետաքրքրում, արա, լսի տես ինչ ես անում, ես կոճակը սխմի, չեմ սխմի, ուրեմն, հաջորդ գործընթացը դա ոստիկանին ստիպելն է, որպեսզի ինքը կոճակը սխմի, բայց ինչի չեն կարա մենք սեղմենք, դա մատնահետքով է, բայց վերջի վարիանտ, մենք այդ ոստիկանին մատերը կկտրենք ու կսխմենք այդ կոճակը։ Մի րոպե, բայց դեն շատ դաժան չի, դաժանա, բայց ուրիշ տարբերակ չկա, հուսանք, որ այդ աշխատողը կհամաձայնվի։ Լսի, ուրեմն, սխմի ես կնոպկեն։ Չեմ սխմելու։ Կամ սխմում ես, կամ էլ մատերդ կտրում ենք ու սխմում, ես կորցնելու բան չունենք։ Լավ, սխմում եմ, ըհն։ Վերջ, հեսա ստուգ եմ։ Այո, դուրը էլ չի բացում, վերջ, պատաններին հավաքեցիր սևակ, հա, սյո, հոսանքը կապենք, որ Կոմիտասը կարողանա կամերաներին հետևել, վերջ, անցանք հաջորդ օպերացիային։ Երբ որ ես ակտիվացնեմ կամերան, այդ ժամանակ Կոմիտասը կկարողանա հետևել բոլոր կամերաներին, ու սևակը արդեն պետքա բոլոր պատաններին տեղափոխած լինի գրադարան։ Բայց ինչի հենց գրադարան, որովհետև գրադարանը միակ տեղն է, որտեղ պատուհան չկա։ Լավ, բայց ես ինչ եմ անելու, դու Շամիրամ կլինես պատանների հետ, որպեսզի երբ պատանները ինչ-որ բան որոշեն, օրինակ մեզ վրա հարձակվել, դու կկարողանաս դա կանխել։ Լավ, հասկացա, վերջ, արագացրու, գնացեք, ստուգեք սաղ տեղերը, պատաններին տարեք դեպի գրադարան։ Գրադարան, հա, արա, դու քեզ էլ ենք տանում, չմտածես, թե մնում ես տե, առաջ ընգի, ավայ, սևակ դուրը բացի, եսա բացեմ, առաջ ընգի, արա, խնդրում եմ, ինչ չսպանեք, առաջ ենք էր սպանի, որ քեզ խելոք պահես, վերջ, կանգնիս տե, սևակ սրան տար, կամ չարենցին ասա թող սրան տանի գրադարան, լավ, վերջ, ես գնամ տենամ ստերանք մարդմուր չկա, չէ, ստերանք էլ մարդ չկա, շատ լավ ա, վերջ, մնաց Էմյուս սենյակը, արագացրեք, սաղ պետք ա արագանենք, լավ այ, մնաց էս սենյակը, լավ այ, ստե էլ մարդ չկա, ստե էլ եմ նայել, լավ, վերջ, գնացինք,
արդեն կարանք սկսենք ականապատել։ Ես այդ հարցով եմ զբաղվում, դուք պատաններին ուշադրություն դարձրեք, լավ, հասկացա։ Շարենք, որ ոչ մեկ չկարողանա մտնի։ Ես քեզ սենց, ըհն, մնաց ես քանը, ստել մի հատ դնենք, լավ, այդ ոստիկանը չի բարձրանում, լավ, հեսա կհասկանանք, ոչ չի բարձրանում, չէ կարողանում բարձրացնենք, տեսել ասեք։ Բարձացի արա, ի՞նչ ես բարձրանում, ո՞ր դի բարձրանամ։ Բարձացի արա, պետք է գնաս գրադարան, սաղի տեղերն էլ լավ գիտես, արա, գլխիցդ կթողեմ։ Չէ, էլի խնդրում եմ։ Բա որ խնդրելը գիտես, ի՞նչը գիտես, որ պետք է գնաս գրադարան։ Հասկացար, արա, առաջինգի։ Բայց ես չեմ կարող գնամ գրադարան, ինձ կբռնեն։ Արա, ո՞վ է պատրաստում քեզ բռնի։ Դու արդեն պատանդ ես։ Մտածի, ավելի լավ է քեզ բռնեն, թե գլխիցդ խփենք։ Լավ, գնում եմ։ Հեշտ չի երևում, գիտես, առաջինգի։ Խնդրում եմ, էլ ինձ չսպանեք, ինձ կնի, երեխա, ինչ ասես ունեմ, տատի, պապի։ Արա, լրջացի, սպասի, ստել ական դնեմ, վերջ, առաջինգի, արա, գնա, առաջ անցի։ Գնում եմ, գնում եմ, ինձ ոչ մի բան չանեք։ Առաջինգի, արա, հարցեր մի տու։ Լավ, գնում եմ, գնում եմ։ Սպասի, ես ականներն էլ դնեմ, ըհն, դե առաջինգի։ Խնդրում եմ, ինձ բան մի արեք էլի։ Չարենց, ալիստե, սրան գրադարան, ես գնամ տենամ ինչ եմ անում, ըհն, ես ականներն էլ շարեմ, դու միջև տանես գրադարան, արագացրու, չարենց։ Երբ որ արդեն բոլոր պատանդները լինեն գրադարանում, գրադարանը կհսկի սևակը, ու էլ սևակին ինչ-որ անելու բան չի մնա, քան նրանց հետևել։ Բա սաղին ասեցիր, ես ինչ եմ անելու, դու ինձ հետ կգաս մի լավ տեղ։ Չարենց, հն, արի, այդ լավ տեղը գնալու ժամանակն ա։ Ինչ լավ տեղ։ Արի, կիմանաս։ Լավ, սպասի գա։ Արա, ես ինչ այս աստիճանները։ Արա, ինչ եղար, չարենց։ Արագացրու։ Հա, գալիս եմ։ Հələ նայ տեստե ինչ եմ ցույց տալիս քեզ, արա, արի, արագացրու։ Հա, ցույց տու։ Նայ տես սա ինչ ա։ Ու ի՞նչ ա։ Սրանով մենք կարանք իջնենք պահուստ, որտեղ գտնվում են ոսկիները։ Հա, հասկացա, հասկացա, ու ինձ տանում ես, որ ոսկիները հանեմ սեյֆից, ճիշտ ա։ Ըհն, լավա, խելքդ կտրեց, այ, հու։ Ու միջև պատաններն ու Շամիրամը կգտնվեն սևակի հսկողության տակ, ես Չարենցին կտանեմ սեյֆերի մոտ։ Հն, Չարենց, ինչ ես ասում, կկարողանաս ես սեյֆը բացել։ Ճիշտ ասած, առաջի անգամ եմ բանկի սեյֆ բացում, բայց ոչինչ, կկարողանամ։ Ու մեզ կմնա սպասել, միջև որ Չարենցը բացի ու վերցնի ոսկիները։ Մելը մի ռոպե։ Բա որ ոստիկանները հարձակվեն մեզ վրա, այդ ժամանակ ինչ ենք անելու։ Ոստիկանները չեն հարձակվի, որովհետև մենք ունենք 20-ից 30 պատանդ։ Բա որ հարձակվեն, նմանատիպ օպերացիաները կամ տալիս են մայոր Սիմոնյանին կամ մայոր Համբարձումյանին, ու քանի որ Համբարձումյանը այսօր չվերթի է, գործը տալու են Սիմոնյանին, իսկ Սիմոնյանը չի պատրաստվում մարդկանց կյանքեր զոհել հանուն 3-4 գողի։ Մի ռոպե։ Բա ասենք Համբարձումյանը եկավ, եթե Համբարձումյանը եկավ, այդ ժամանակ մենք խնդիրների մեջ կլինենք։ Ուշադրություն բոլոր ստորաբաժանումներին, ազգային պահուստի վրա հարձակում է կատարվել, բոլորդ ինչքան ծառայող գիտեք, ուղարկում եք ընդեղ, թող շրջապատեն, լսեցիք, արագացրեք, պետք է մայոր Սիմոնյանը գա։ Մայոր Համբարձումյան, բա դուք չվերթի չէիք։ Պետք է գնայի, բայց չեղավ, տերմինալից փող էի ուզում հանեի, ասեցին ֆարշա, տենց քաշքշուկների մեջ եղա, ինքնաթիռից ուշացա, հետո էլ լսեցի, որ ես բանկը թալանել են, էլ եկել եմ ստե, ուրեմն լսի տես ինչ եք անում, ինչքան զինվոր եք ճարում, հարձակվում եք դրանց վրա, այդ գաղտնի մտավորականներ են, ինչ են այդ
Գողեր են, որ ամեն ինչ գողանում են, տերմինալը բաննել են իրան քարել։ Մի րոպե, բայց չեն կարա նենց անենք, որ հարձակվեն։ Ընդել լիքը պատանդ կա, 20-ից 30 հոգի ամենաքիչը։ Ինչ չի հետաքրքրում, ավելավա 10 հոգի էլ մեռնի, բայց դրանց բռնենք։ Արագ հրամայիր թող գան։ Ուշադրություն բոլոր ստորաբաժանումներին, հարձակում կատարեք պահուստի վրա։ Ուշադրություն, կարմիր ջոկատը պատրաստ է հարձակման։ Գնում ենք առաջ։ Հետագա սերիաները բաշ թողնելու համար բաժանորդագրվեք ալիքին և դրեք լայք։ Շնորհակալություն։